Հայաստանը շարունակում է օգտվել Եվրամիության հետ առևտրի արտոնյալ GSP Plus ռեժիմից, այսինքն ցածր տոկոսադրույքներով ապրանք ենք արտահանում եվրոպական շուկա։ Ի դեպ նման երկրներ աշխարհում շատ չեն։ Եվրահանձնաժողովի պարբերական մոնիթորինգով ամեն ինչով համապատասխանում ենք։ Էկոնոմիկայի նախարարությունում հանգիստ են, GSP Plus-ը կպահպանվի։ Մենք պահանջվող ընթացակարգերին համապատասխան բոլոր քայլեր իրականացնում ենք եւ որևէ հիմք ես չեմ տեսնում, որ GSP Plus-ի հարցը կարող է վերակննարկվել կամ վերադիտվել։ Արևելյան գործընկերության Ռիգայի գագաթաժողովին ընդառաջ Երևանն ու Բրյուսելը շարունակում են մասնագիտական քննարկումները, որոշելու թե որ ոլորտներում են շարունակելու գործակցությունը։ Թե համագործակցությունը հետագայում որ ոլորտներում ինչպիսի ուղղվածությամբ, ինչպիսի ձևերով կարող է շարունակվել։ Կոնկրետ ոլորտներից է եվրոպական աջակցությունը փոքր ու միջին ձեռնարկատերերին։ Ընտրվել է երկու ճյուղ՝ ոչ մետաղական շինանյութերի արտադրություն և ագրոբիզնես։ Մասնավորապես նոր շուկաների ձեռքբերում արտահանման կարողությունների ավելացում եւ այլն։ Մասնագետները հաշվարկել են, որ երկու ոլորտում էլ հումքային լուրջ բազա ունենք։ Ուղղակի պետք է փոքր ու միջին արտադրողին օգնել հարմարվելու միջազգային շուկային։ Ուրախ ենք, որ Հայաստանը կարևոր գործընկեր է եւ լավ է օգտագործում արևելյան գործընկերության փոքր ու միջին ձեռնարկատիրության պլատֆորմը։ Այն նաեւ լավ հնարավորություն է, որի միջոցով Հայաստանը կարող է գործընկերության մյուս երկրներին ներկայացնել իր հաջողված փորձը։ Պատահական չէ, որ աջակցությունը փոքր ու միջին ձեռնարկատիրությանը 2014-ից 2017 թվականներին Եվրամիության ընդհանուր ֆինանսական աջակցության մաս է։ Մեկամյա ծրագրի արդյունքում ագրոբիզնեսի և շինանյութերի արտադրության վերաբերյալ ձեռնարկներ են պատրաստվել, որքանով դրանք կաջակցեն հայկական միրգն ու բանջարեղենը, պերլիտն ու տուֆը ավելի շատ արտահանելուն, առաջին արդյունքները մեկ տարի հետո։ Արկադի Գրիգորյան, Արման Ղարիբյան, Գևորգ Նահապետյան, այսօր։